Մաքսիմ Բլանդ, ապա դերազմի համար վճարում են բոլորը քչերն են շահում։ Տնտեսագետները խոսում են ռուսաստանյան տնտեսության հերանակարների մասին։ Տարավերջին ռուսաստանի պետական դերատեսչությունները ակտիվորեն զեկուցում են հաջողությունների մասին։ Ռոսստատը, ամփոփելով այս տարվա առաջին 9 ամիսների արդյունքները, իր կայքում նշել է, որ արտոնաբերական արտադրության ծավալը 22 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 3.3%։ Այնուտേ վառաջին 10 ամսվա հաշվետվությունը հարաբերակեց Ռուսաստանի տնտեսական զարգացման նախարարությունը նույնպես դրական արդյունքներով։ Սակայն փորձագետները թերահավատ են Ռոստատի վիճակագրական նկատմամբ՝ առավել ևս որ գերատեսչությունն անցել է տնտեսական զարգացման նախարարության անմիջական ենթակայության ներքո։ Այնու ամենայնիվ հայտնաբերվել են մի քանի ոչագրավ փաստեր, որոնք անուղղակի ցույց են տնում պատերազմի բացասական հետևանքները Ռուսաստանի տնտեսությանը։ Ռուսաստանի Կենտրոնական բանկի նախկին փոխնախագահ տնտեսագետ Սերգեյ Ալեքսա Շենկոն իր Telegram-յան ալիքում գրել է, որ Չնայած Գյուղատնտեսության նախարար Պատրուշևը Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևի ворթին ամեն առիթով զեկուցում է Բնակարանաշինության մեջ աճի բարձր տեմպերը մնացել են անցյալում 1.5 տարի առաջ եւ դատելով ռոստատի թվալների ցանկումը կազմել ավելի քան 15%։ Արտոնյալ հիփոթեքային վարկերը աճում են, ինչը սակայն ազդում է գնաճի վրա, բայց ոչ շինարարության ցավալի, ասում է Ալեքսա Շենկոն։ Տնտեսագետը ընդգծել է, գնաճը շատ ավելի ուժեղ է հարվածում բնակչության աղքատ շերտերին եւ այդ մասին վկայում են հենց ռոստատի թվերը, որոնց համաձայն հարուսները ավելի են հարստանում իսկ աղքատները ահկատանում Սերգեյ Ալեքսա Şenko-ի խոսքով Ռոստատում հազվագյուտ ունակություններ ունեն բացադրելուambasadrelin, բայց նույնիսկ այնտեղ չեն կարողացել բացադրել երկրի բնակչության այդ կատարվածը։ Գերատեսչության 2023 թվականի հոկտեմբերի 1-ին Ռուսաստանի բնակիցների թիվը 146.3 միլիոն էր, նույնքան որքան 2014 թվականի հունվարի 1-ին։ Ամերիկայի ձայնի այդ զրույցում տնտեսական վերլուծաբան եւ հարաբարակախոս Մաքսիմ Բլանտը ընդգծել թվակա� է Չնած Ռոստատի ներկայացրած պատկերին պետք է հասկանալ, որ այնինչ այսօր տեղի է ունենում Ռուսաստանի տնտեսությունում, Կրեմլի հնարավորությունների գագատնակետն է, սակայն ժամանակի ընթացքում իրավիճակը անխուսափելիորեն վատանալու է։ Փորձագետների մեծամասնության գնահատմամբ առաջիկա 6 ամսում Ռուսաստանում տնտեսական անկման հավանականությունը 50%-ից ավելի է, իսկ Bloomberg Economics-ի 70%։ Սա խոսում է այն մասին, Որ կրեմլյո օգտագործելով պետբյուջեն անավանական չափերի փուչիկ է փչել հիմնականում ռազմա արդյունաբերության ոլորտում այստեղից էլ գալիս են արդյունաբերական արտադրության աճի ցուցանիշները ուր ամենից մեծ նաճն ունեն մեքենաշինությունը իհարկե հիմնականում տանկերի եւ ռազմական տեխնիկայի արտադրության շնորհիվ քիմիական արդյունաբերությունը հիմնականում պայթուցիկների արտադրանքի շնորհիվ եւ մետալուրգիան որտեղ ռազմական բաղադրիչը նույնպես դերակշռում է Մերզ ուցակցի խոսքով սրանք են այն շոկե քարշերը, որ առաջ են տանում ռուսաստանյան տնտեսությունը։ Միևնույն ժամանակ զարգանում է գնաճը, որն ավելի արագ է աճում, քան սпасում է կենտրոնական բանկը։ Գնաճը գնալով խժռում է նրանց եկամուտները, ովքեր կապված չեն patriotizmi կամ ռազմական արտադրության հետ։ Շահում են նրանք, ովքեր աշխատում են ռազմաարդյունաբերական համալիրում։ Մնացած բոլորը վճարում են դրա համար։ Սա սովյետական պատմություն է։ Բոլորը վճարում են patriotizmi համար քչերն են շահում։ Վերլուծաբանը վստահ է, ռոստատի թվալները հաստատում են, որ պատերազմը լրջորեն սրել է ժողովրդագրական ճգնաժամը երկրում եւ աշխատաշուկայում տիրող իրավիճակը։ Բնակչությունն ուղղակիորեն նվազում է, շատերը փախել են արտերկիր, անուղղակի կորուստներն այն են, որ պատերազմի պատճառով այդ թվում Ուկրաինայից միգրանտների հոսքը նվազել է։ Հետևաբար, երբ ռոստատը ներկայացնում է բնակչության թվականակը հաշվելով նաեւ ղրիմում ու օկուպացված տարածքներում բնակվող մարդկանց, Իրավիճակը չի լավանում, որովհետև օկուպացված տարածքներում հիմնականում թոշակառու մարդիկ են, աշխատող ձեռքեր քիչ կան։ Եթե աչքի է կանցկացնում արտադրանքի իրական ցավալը, կամ օրինակ շահագործման հանձնված բնակարանների քարակուսի մետրերը, ապա զարմանալի է, որ ներդրված գումարի առումով ամեն ինչ լավ է, բայց քարակուսի մետրի առումով շատ ավելի վատ։ Հետևաբար աշխատոնական թվերը պետք է ճշգրտվեն, շարունակում են ը։ Ըստ աջիեց Սեմիոն Նովոպրուտսկին աշխատությունը հրավիրում օրերս հարաբարակված մի հետազոտության վրա, ըստ որի ոչ միայն 2030 թվականը ռուսաստանի աշխատաշուկայում կադրերի պակասը խորանալու է, 2014-ից իվեր, երբ ռուսաստանը միացրեց ղրիմը, ռուսաստանի դաշնությունում ծնելիությունը կտրուկ նվազել է, իսկ 22 թվականից Ուկրաինայի դեմ լայնածավալ ագրեսիայի ողնարկից հետո այն ╚-ը լավ է եկրճատվել։ Ռոստատը սկսեց հատկապես կերծել իրականությունը 2017 թվականի օգոստոսից, երբ դարձավ տնտեսական զարգացման նախարարության ինտակա, որը նստեյutian պատասխանատու է բոլոր տնտեսական ծուսանիչների համար։ Նովոպրուցկիի ներկայացման ռոստատը ձգտում է թակցնել ռուսաստանցիների իրական եկամուտների աճի բացակայությունը։ Իրականում նրանք ցածր են, քան վերջին խաղախ 2013 թվականին էին։ Միաժամանակ Ամերիկայի Զինի ծառայակիցը վստահ է, պատերազմի հետևանքով Ռուսաստանի տնտեսության համար ստեղծված վտանգները դեռ առרჩևում են։ Խնդիրն առաջին հերթին տեխնոլոգիական զարգացման դանդաղումն է, որն առաջացել է արևմտյան աջամիջոցների պատճառով։ Բացի այդ, Ռուսաստանն ավելի վճռիչ չէ миգրանտների համար, հակադրվելով ԱՊՀ գծով իր հարևաններին, ռուբլու թուլացման և Կենտրոնական Ասիայի նախագահություն համարпетությունների քաղաքացիների նկատմամբ պետական մակարդակով գույություն ունեցող այլ հատյացության պատճրով սակայն գլխավոր խնդիրը Չինաստանի տտեսապես աջող գաղափարությունն է այդ թվում գազի եւ նավթի արտահանման հարցում ամերիկայի զայն վաշինգտոն